Շուշայից հետո Բունդեսթագի падգամավորները շրջել են Ստեփանակերտով, եղել հրթիռակուրծված վայրերում։ Նկատել են, տարածքում չկան ռազմական օբյեկտներ, իսկ դա նշանակում է, որ թշնամին թիրախավորել է բնակելի հասարակական նշանակության շենքեր։ Դա շատ մտահոգիչ է, ասում է Ստեֆան Քոնտրեն։ Սա մեծ հանցագործություն է ընդդեմ մարդկությանը։ Падգամավոր Ստեֆան Քոյթերը տեղի ունեցածը մեծ աղետ է համարում, զարմացած է մեր զինվորների հերոսությամբ։ Այս փոքրիկ երկիրը պատերազմում է մի երկրի դեմ, որին բացահայտ աջակցում է ռազմական հզոր սպառազինություն ունեցող Թուրքիան, նաև ահապեկիչները։ Ու ինձ շատ է զարմացնում, որ այդպես հզոր ու մեծ թշնամու դեմ կարում այս փոքր պետությունը այդքան քիչ զոհեր ունենա ու իրանք տասնյակ ավել զոհեր ունեն։ Դա ինձ է տալի, որ այս փոքր պետությունի մարդիկ ոչ միայն ուժեղ են, այլ շատ են սիրում իրանց հողը։ Էրդողանը փորձում է իր պանթուրքիստական նկրտումները իրականություն դարձնել։ Թուրքիայի նախագահը շարունակում է իր նախորդների քաղաքականությունը, և ինչպես 1915 թվականին միլիոնուկես հայեր սպանեցին, հիմա էլ ուզում են նույնքեր բնաջնջել Արցախահայությանը, ասում է գերմանացի օրենսդիրը։ Անդրեաս Քալբիցի կարծիքով սա շատ կեղտոտ պատերազմ է, քանի որ ռազմագործողությունները չեն ընթանում միայն առաջնագծում, և զինվորը չի կռվում զինվորի դեմ։ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ օգտագործում է անթույլատրելի զենքեր, և դրանք իրարվում են նաև խաղաղ բնակչության դեմ։ Թուրքիային շատ հանգիստ կարող եմ ագրեսոր անվանել։ Մյուս կողմից ես հիացած եմ այս փոքր երկրի քաջությամբ, ասում է Եվրախորհրդանի падգամավորը։ Պայքարում են այդ մեծ հզոր թշնամու դեմ, ագրեսորների դեմ։ Ես հասկանում եմ, որտեղ ես գիտեմ, էսի քրիստոնական փոքր երգիրա, ու քանի որ մենք էլ ենք քրիստոնական երգիր, մենք այդ նույն ցավն ենք տանում, եթե տենում ենք, որ հարձակվում են բնակչության վրա։ Գերմանացի падգամավորներն ասում են, որ իրենք փորձելու են ճշմարտությունն ու իրականությունը տեղ հասցնել։ Կարևոր գործն այն պետք է լինի, որ Եվրոպայում մարդիկ հասկանան, որ սա լոկալ պատերազմ չէ։ Տեղեկատվական քարոշչական մեծ աշխատանք պետք է տանել ներգրավելով խորհրդարանական ուժերին, ասում են գերմանացի օրենսդիրները։ Իրենք փորձելու են հնարավորությունների սահմանում օգտակար լինել արցախցիներին, որպեսզի նրանք ապրեն ու պահեն իրենց ինքնությունը։ Ժամանակն է, որպեսզի մեր նպաստը բերենք Արցախի անկախության ճանաչման գործին, որպեսզի Արցախի խիզախ ժողովուրդը խաղաղ ապրի իր հողի վրա, ասում են գերմանացի падգամավորները։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր